դու ես պահել։ Հա, ախպերդ քեզ ատվել, որ դու պահես ու ես փրկությունը չգտնեմ։ Դուր պարանա։ Դուր ասում եմ քեզ։ Ոս ստերվա տակայա։ Ես կասկած չունեի, որ ֆելոյի ուղեղը դու ես լվացել։ Հա։ Ես ոնց կարող եմ նրան տեսնել։ Ես չեմ կարող այս հնարավորությունը բաց թողնել։ Կարող է այն նրանցից ես, ապա ես քո իմացածներից չեմ։ Ես ինչ ասիր արակով։ Ես չեմ կարա ձեր ասասն անեմ։ Հերիքը մտնեմ հիվանդանոց, ինձ կճանաչեն, պրավալ կտամ ձեր պլանները։ Ուրոք։ Ասում ով եք։ Ես դեզ ինչ-որ մեկին նմանեցին եմ, բայց ում։ Միգուցե ինձ։ Ուր։ Մոտից դուրս եկավ, թե կողքի հիվանդասենյակից։ Գլուխս այնքան ածանրացել, որ աչքիս մարդիկ է ներևում։ Չխոսես, ուժերդ խնայես։ Մամ, Մերի ջան, մի խոսի, բան մի ասա։ Ես քեզ հետ եմ, քո կողքին եմ։ Հյուր ունեի, բայց չհասկացա, իրական էր, թե երազում էի։ Հաստա տուրիշ տաբերակ չկա։ Եթե լիներ չէի ստեպի շտապոպություն կանչեինք։ Գործի իշտ ասում։ Կտան են հիվանդանոս դեղաբանը կտան ուշկի գպել են, տնի սպայլուց որ չի իշտա։ Ելենը սրամասին պիտի չի մանա։ Հայապեր, հիմա ոնցա։ Դե համեմատաբար հանգիստ վիճակը։ Լավ, դե դու հոգեբուժի հետ բարձացի, ապեր ես ու Ստեփը ստեղ սպասենք շտապօգտությանը։ Գոր, ասում եմ, կարողա ճիշտ չենք անում։ Ապեր իմ համար էլ հեշտ չի, ես էլ ոչ մի ձև չեմ ուզում։ Բայց հոգեբուժն ասում է, որ այդ է միակ ձևը։ Ձեր դեմքն ինձ ծանոթա, կարող է Էլենիս մոտից եք եկել ուրեք բերել։ Այո, ես Էլենի մոտից եմ եկել։ Նինա,
Նինա! Ժորիկ, մեր թանկիրի համար սուրճվեր։ Մարիա, Նինայի սիրտը շատ փափուկա սրան դիմանալու համար, ախր։ Դե պատմեք, ինչպես է Էլենաս, դե նա ինձ։ Այո, ես եկել եմ ձեր հետևից, որ տանեմ նրա մոտ։ Մինչև Նինան սուրճ կբերի, ես գնամ ժորես փոխեմ կգամ, ուզում եմ աղջիկս ինձ գեղեցիկ տեսնի։ Մարգրուտ ջան, բայց չանցել է լավ։ Չէ, Սոնա ասա, որ տեսքս փնթիա։ Ուզում եմ աղջիկս ինձ շատ գեղեցիկ տեսնի։ Անայի ջան, արի, ես քեզ կօգնեմ։ Չանես էլի խնդրում եմ, հանկար չանես, կմ ստասի։ Չմոտենակ, եթե Միքայլը մոտենակ, ես ես ճանավարում կգնամ աղջկաս մոտ, ու առանց ձեզ դաղաճան ընկեր, չմոտենակ ասում ձեզ, լսում եք, Միքայլ մոտենակ, ես կգնամ։ Որովցել է սպահանց։ Էլեն ջան, բալես,
Ասա որ դու էլ ես ինձ կարդել, որ մեզ էլ ոչ ոք չի բաժանի։ Խեղճ մարդկանց վրա բարկացել է, մտածում է եկել են մեզ բաժանելու, եկել են, որ ինձ չթողնեն քեզ հասնեմ, Էլենջան, մինչ դեր նրանք ինձ անակնկալ էին մատուցել քեզ ինձ մոտ բերելով, բալես, Էլենջան, ահ, Էլենջան, բալես, Մամ ջան, ես քեզ այնքան ասելու բան ունեմ, մամ։ Հետո, հետո առանցին կխոսենք։ Ես գիտեի, որ եկել եք ինձ ու երեխուս վնասելու, Էլեն ջան, արի, փախչենք այստեղից, արի, Էլեն ջան, դու ով ես։ Ուրա Էլենս, ու կորա մեր եխես։ Հանգիս, խնդրում եմ, ոչ ոք չի ցանկանում ձեզ նեղացնել։ Դավաճաններ! Անահիտ ջան, եթե դու քեզ հանգիստ պահես, ոչ մի բան էլ չի լինի։ Ուզում եք ինձ այրել, ուզում եք սպանել, ինչ եղա մեր եխես, Էլենս, ուրա Էլենս, Էլեն, ուր կորա մեր եխես, թաղից, չմտենակից, Էլենջան, ուրա երեխես, թողեք ինձ, չմոտենակ ինձ, թողեք ինձ, ուրա երեխես. Հայք օգնեք, որ ներկում ան։ Էլեն, ուր կորավ երեխես, որ կուր լսի ծավը տարվես, չկապնեք, չկապնեք, ոնց որ ես մինչ հիմա չեմ հավատում, ու երբեք էլ չեմ հավատա, չեմ համակերպվի հրեշավոր իրականության հետ, այնպես էլ մամաս չի համակերպվի դրա հետ։ Չար մարդիկ, դողեք ինձ, հողում եք ինձ, չիչեք դողնումը, Էլեն։ Մեզ համար իրականությունը մեկն է, մենք ապրում ենք իրար համար։ Ներ իրել են։ Մարքուր։ Եթե մաման բանել ինձ, ես չեմ դիմանա, ինձ ես հազատությունը պետք չի, ես կմնամ ստեղ, ես կմնամ ստեղ։ Առանց մորս կյանքը ինձ համար անիմաստը, մամաս այմ կյանքը, իմ հույսը, ով այդ հրեշավոր մերին, այդ ոչ ինձությունը, որ խլի նրան ինձնից։
ոնց որ կյանքն ինձ ծաղրի, քթիցս բռնած վազացնում ա, հետո թողնում ա կես ճանապարհին, հենց այս ժամանակ պիտի վատանայի։ Վտանգավոր ա խոսել է, երկու ժամից կլինեմ տանը, այդ ժամանակի կզանգարեք, փողի համար կպայմանավորվենք։ Փողի համար չեմ զանգել, ես Շաստրի նրա հետ խոսել։ Չստեք, դուք խոսում էիք, ես պատուհանից հետևում էի։ Այո, խոսում էի, բայց ես ընդամենը նրանից խոստովանություն կորզեցի առայն, որ նա գնացել է այդ քայլին, հետո նա փախավ, ես այդպես էլ չիմացա, թե ինչ արել երեխիս, ես կորցրի նրան։ Այդ ձեր խնդիրն ա, ես իմ աշխատանքը կատարեցի, հիմա համապատասխան վարձատրությանն եմ սպասում։ Անխոս դա կլինի, բայց դուք ինձ մի հարցում էլ պիտի օգնեք, տվեք ինձ այդ կնոջ բնակության հասցեն։ Չգիտեմ։ Լսեք, դրա համար ես ձեզ հավելյալ գումար կտամ։ Գումարը կապ չունի, նա Հայաստանից մեկնելուց բնակարան վաճառեց, հիմա չգիտեմ որտեղ է կանգարել։ Թե գիտեք, պարզապես չեք ցանկանում ասել։ Ձեզ ինֆորմացիա տալով ես արդեն ինձ վտանգել եմ, ինձ հասանելի գումարը տվեք, և մենք էլ իրար հետ գործ չենք ունենա։ Ես որտեղ եմ ես։ Հիվանդանոցում, տիկին։ Ես հիվանդ չեմ, թե կարծում եք գիժեմ։ Տիկին, սա գժանուշ չի, սա հիվանդանոցա, իսկ դուք էլ սովորական մարդ եք, որ ունի առողջական խնդիրներ։ Ո՞վ եք դուք, որ ինձ ասեք, թե ես ինչ խնդիրներ ունեմ, ո՞վ եք դուք, որ ինձ այդտեղ ակեստացեք։ Թողեք ինձ, այդ դուք եք տիկին, դուք խնդիրներ կունենաք, եթե ինձ բաց չթողնեք, թողեք ասեմ, չկապրեք ինձ, թողեք ինձ։ Ներարկում անենք։ Ոչ, դեռ հարկավոր չի։ Չեմ կարա չնացեմ, ժորիկ, չես հասկանում, որ չնացեմ, որ մի մանցի ես կմեռնեմ։ Գորջան, ապեր դու էլ ձերոնց հետ տուն պտի գնայր, ստեղ մնացել ես, որ ինչ մեկը մեզ ներս չան թողել, ու դու էլ հոգնացես։ Լավ լուր ունեմ, մի քանի անգամ զանգեցի, հեռախոսը տանջատած էր։ Ինչ կա ջան։ Գոր, այն տխմարին քթա, հասկացար ու մասին ա խոսքը։ Ռեակցիա չտվեցի, ես հետ ասի կարող է գլխի չընկար, ում մասին եմ խոսում։ Վերջերս այնքան վատ ու լսեցի, ապեր, որ հիմա լավին խամություն եմ անում։ Հիմի ինչ անեմ, դրանք գցել եմ բագաժնիկը, մեկ-մեկ գլուխը հանում եմ, որ մաքուրոտ շնչի, ինչ անեմ իրա հետ։ Դրան տալ մեր դաշը, ապեր, փակիտակ պահի, առավոտը դրան հյուր կգամ։ Լավ, ոնց ասես։ Ես տենաց ապեր դուրս չի գալու, հիմա իրան երկար բուժում ա կբացվում։ Այդ որոտանց է Էլենը կտենա դա ատարանում, որ մորքուրը դա ալիճում չի, կմտացի, որ իչո մի բան եղել ա, չէ։ Հա, ու այդ ժամանակ Էլենից կտեղափոխեն ստեղ, բա ո՞նց։ Քեզ հազար եմ ասեմ, մտածի, նոր խոսա էլ։
Այո։ Հարմարա խոսենք։ Պապան ասել էր, որ այսօր պիտի Էլենին հանդիպեիք։ Հանդիպել եմ, արդյունքների մասին էլ Ալբերտ Սերոփիչին տեղեկացրել եմ։ Խոսել եք նրա հետ։ Չէ, ինչի նոր բան կա, որ պետք է իմանամ։ Աղջիկը շարունակում է վերջնագրեր ներկայացնել։ Չհավատաս, որ մայրը լավ է։ Պահանջես, որ զանգահարեմ, հեռախոս փոխանցեմ իրեն։ Ամենավատն այն է, որ աղջիկը իմ հանդեպ էլ հավատ կկորցրեց և հայտարարեց, որ հրաժարվում է ինձանից, ասաց ինձ դատապաշտպան պետք չի։ Ցնդելա, գժվելա, թե էգոիստի պես մենակ իր մասին եմ մտածում։ Խոսքերս հետ եմ վերցնում, մենք բոլորս կտեղափոխվենք ստեղ, այս հաստատություն։ Ինձ էլ ես ուզում սպանած լինես, կարաս հանգստանաս, արդեն սպանեցիր։ Իմ պրակտիկայում շատ երեխաներ են վաճառել, ընտանիքներ են պարգևել նրանց, այդ գործարքներում շատերն են ներգրաված եղել, բայց այս մեկն ամենամաքուրն է արվել, ես եմ անձամբ երեխային տվել։ Ձեզ նման տականքներ ես ու քիչ, որ սեփական բյուջե են լցնելու համար երեխաների աղցախով են զբաղված։ Այդ գիշեր մանկատանը Ֆլորան էր հերթապահում և նա էլ ինձ օգնեց։ Ֆլորան մինչ օրս էլ մանկատանն աշխատում։ Դրանից պարզ հետևություն, որ միայն նա կարող էր 20-ամյա պատմությունը ջրի երես հանել ու նաև իրազեկել այդ մարդուն իմ Հայաստան լինելու մասին։ Եթե չասեք, թե որտեղ է երեխաս, ես ձեզ հավետ փակել կտամ, իսկ Բերդում պատվախնդիր մարդիկ, գիտեն, թե ինչպես վարվել ձեզ հետ։ Արագ տեմպերով Ֆլորայի հեռախոսահամարն եմ գտնում, մտածում եմ շատ արագ այստեղից գնալու մասին։ Ես քեզ ասում եի, չէ, չգնաս, այդ փափուկ սիրտը տենց տեսարանների համար չի։ Իսկապես, Ալբերտ, սարսափելի էր, այդպես չես թողել։ Այդպես է, կոնը վերջը լավ լինի, ուշքի բերել։ Եթե այդ աղջիկը ես էլ իմանա, իրեն խցում կկախի։ Նշմարիտ խոսքը խոցում է, բայց ստապապահում։ Եսօր այդ աղջիկը պաստաբանից պահանջել է հեռախոսը, որ մորը զանգի։ Երբ պաստաբանը մերժել է, հայտարարել է, որ իրեն այլևս դատապաշտպան պետք չի, ու պահանջել է, որ իրեն խուց ստանեն։ Սենգելուչս համար վերջնը կնարված կլինի։ Դեպքերի ընթացքը բերում է նրան, որ Էլենը Գորիս համար չէր։ Հապոց է տենց մի ասա, էլի, կեք ժամանակից առաջ չեն գնենք։ Ինչ իմ անաս, կարող է այսքան փորձություններից հետո իրենք երջանիկ ու լավ ապագա ունենան։ Լավ, ես գնամ Բինուլիս մոտ, առավոտվանից երեխույս չեմ տեսել։ Հայ դեպ, դուք քաղցած չեք։ Չէ, ես չէ, գնամ դու, Սյուզենք, որ մենակ են լինում, նեղվում։ Ես երկ ես Սոնայի պատասխան, ստեպ ես ռեյալ մարդ եմ, ու գլուխս չեմ հարվածում են պատին, որ հնարավոր չի քանդել, Գորիս դուխը չի գցելու համար փորձում եմ հավատալ։ Հիմա Գորի դուխը մենակ էտ աղջիկը կարա բարձր պայլ, բայց ինքն էլ ոչ մի բան չի անում, ինքը մոռացել է թե Գորին, թե մնացածին։ Այդ աղջկա մթագնաց ուղեղում միայն մայրն։
Եթե չկան միայն որ ճակատագիրն է հիմա ուսում։ Բենուլ, ինչքան էլ ասես, որ կերել ես, մեկ է, ես ինձ հանգիստ չեմ զգա։ Արի իջնենք ներքև, ես հաց դնեմ եւ պապայի հետ կեր։ Մամ, կարող եմ գալ քեզ օգնեմ, բայց չեմ ուզում ուտեմ։ Մամ, բան ինչի ուշացար։ Հավայ Բենուլ։ Մամ, իսկ տիկինան այդը ո՞նց էր, առողջացավ։ Դեռ չէ, բայց կարող չան։ Ալո, բարի երեկո Ֆլորա։ Ո՞վ է։ Լավ չի, որ նախքին տնօրենի ձայնը չես ճանաչում։ Ձայները չես ճանաչում։ Մինչդեռ փայլուն հիշողություն ունես։ Ամենայն մանրամասնությամբ հիշել եւ պատմել ես անծանոթ մեկին 20 տարի առաջ կատարած մեր համատեղ գործարքի մասին։ Ինչ նկատի ունեք, ես։ Դու հիմարի մեկն ես, իսկական ապուշ։ Մի քանի գրոշով ծախել ես քո ազատությունը։ Ես տարբերակ չունեի։ Ես խոսել եմ, որ Բերթում չհայտնվեմ։ Ես հանուն իմ ազատության եմ արել։ Խղճուկ, եթե ես Բերթում հայտնվեմ, քեզ էլ ինձ հետ քաշ կտամ։ Ու դու ինձ հետ միասին Բերթում կհայտնվես, քո ազատությունը կկորցնես։ Դու քո ձեռքով քո փոսը փորեցիր։ Հիմար։ Իսկ եթե վթարի ենթարկվեիր, եթե ժամանակին չարգելակեիր։ Երանիչեր, բոլորս էլ կփրկվեինք։ Գնա քնի, Լիպոպ, հիմա քեզ ես պահին դա անհրաժեշտ է, գնա քնի։ Ես մինչև այդ կեղտին չգտնեմ, մինչև չսեղմեմ պատին ու, ախ, նո, ես ինձ չեմ ների նրան բաց թողնելուս համար։ Իսկ ես շատ ուրախ եմ, որ այդպես է եղել։ Քո այդ մտածելակերպը երբեմն ինձ ուղակի ներվայնացնում է, Նոյ։ Ես քո տղեն եմ, մի մոռացի, ու այդ մտածելակերպը, որ իմ մոտ կա, դա շատ նորմալ է։ Միևնույն է, ես կգտնեմ այդ լկտի տնօրենին ու կստիպեմ, որ ինձ պատմի ամեն ինչ։ Ում ա վաճառել աղջկաս, ոնց։ Ինձ թվում ա սա պատահականություն չէր։ Ինչը։ Եմ որ կորցրեցի այդ կնոջը։ Ու չես մտածել ինչի հենց այդ պահին քո մոտ պրիստուպը բռնեց։ Լավ է լինոյ, պրիստուպը բռնեց։ Ես կարծում եմ Աստված այդպես ցանկացել, որպեսզի դու հետագայում ավելի մեծ սխալներ չգործես ու ինքնախարազանմամբ չզբաղվես։ Ուֆ։ Չեմ հասկանում քեզ։ Լավ էլ հասկանում ես, ուղղակի հակառակն ես ցույց տալիս։ Աստված այնպես արեց, որպեսզի դու երկրորդ անգամ ու սխալը չգործես։ Այ հիմա դու քեզ հակասում ես արդեն, Նոյ։ Ամեն մի նորմալ մարդ կցանկանա ճանաչել իր զավակին։ Քո խոսքերն են, Նոյ, հիշի։ Այ իմ խոսքերն են։ Ու ես իմ խոսքերից չեմ հրաժարվում։ Դարը փորձից դասեր է պետք քաղել։ Սխալները հենց դրա համար են։ Դրանք էլ քո խոսքերն են, պապ։
ասաց ինձ դատապաշտպան պետք չի։ Անո՞։ Աղջիկը իմ հանդեպ էլ հավատքը կորցրեց և հայտարարեց, որ հրաժարվում այն ձանեց, ասաց ինձ դատապաշտպան պետք չի։ Դու չես կարող մեր կյանքի մեր հարաբերությունների վրա թքած ունենալ, ինձ հետ դու պիտի հաշվի նստես։ Սե քեզ ոչ մարդկային կթվա, բայց հիմա ինձ անհանգստացնում է միայն, որ դուրս ճակատագիրը։ Ու երբեմն գիտես, նույնիսկ բարկանում եմ այդ մարդկանց վրա, որ դուրս ներքաշեցին իրենց չստացված կյանքի մեջ։ Ալբերտ, Սոն, նիստի պիր ինձ հիշեցնել քեզ, որ իրենց չստացված կյանքի մեջ կա նաև քո մեղավորությունը։ Զանգեմ, խնդրեմ, որ գորոտում գա։ Որդես իսկապես հոգնած։ Մնումը թողնեն տեսնեմ, թե զանգեմ փաստաբանին ասեմ ինքը խոսա, կարողը ծանոթ ունենա, չէ, հետենց էլ մի անգամից պապային խաբար կանում, ես էլ ինի մոտ չեմ հասնի։ Ես էլ պապան։ Պապ, պապ ջան։ Գորջա, բայց չես ուզում տուն գաս։ Կգամ, պապ, մի քիչ հետո տանը կլինեմ։ Էդ որտեղ ես։ Ոնց որտեղ եմ։ Հիվանդանոցում, քիչի մաման չի ասել։ Թե մեքենայի մեջ ես։ Պապ, հիվանդանոցում եմ, հարմար չի խոսում, մի քիչ հետո տանը կլինեմ, դու գնացեք քնեք։ Ասեց հիվանդանոցում է, բայց ինձ թվում է, որ ուրիշ է։ Այդ ժամանակ Ջորջիկ ջան, պրինցը գնում է սպանում է վիշապին ու գնում է պրինցեսայի հետևից, հաստում է իրավ ուզածին, թագավորի հետ խոսում է, տենց… Սոպի քնեցիր։ Եթե քեզ հեքիաթը, դու լքնաս չես։ Ես աթում եմ, դու քնաս։ Դե դու քնի, ես գնամ իմ տեղերը քնեմ, վաղը ուրիշ հեքիաթ կպատմեմ, լավ։ Բայց դու ես մեկը չվերջացրիր։ Ջորջիկ, ես քո ինչ եմ ասել, ինձանից ինչ հեքիաթ ասաց, գնաս Հյուզին ասա, թող քո համար ինչքան ուզում ես, թող պատմի։ Իր հեքիաթները լավը չեն, ես շուտ եմ քնում։ Պեսը ես կկախվեմ քո ձեռը։ Կախվի, բայց պատմելուց հետո։ Լավ, ասա որտեղ ինք ասել։ Սպանեց վիշապին։ Հա, լավ հիշեցի, ու գնաց աղբերս պրինցեսը։ Ես չգիտեի, որ դու տենց լավ հեքիաթ ես պատմում, Սոփ։ Սյուզ մյատ, քեզ մեծ խնդրանք ունեմ, արի վաղվոնից Ջորջիկին ուղարնելնի տուր, կամ ձերոնց տուն ուղարկի, կամ մերոնց, կամ է ավելի լավը պապ ու տուն լոս։ Բայց ինչ եմ արդ։ Ես իմ հոգնած ալին ինձանից հեքիաթ էր ուզում լսել, ես էլ ինչ ասես հորինել եմ ու պատմել եմ, դաժե մտածում եմ, որ կարող այսօրվա դեպքերից եմ երկու բան ասած լինեմ։ Կարող է մի հատ էլ երեխուն վախացնես։
հետ աղբերս սաղիս վախացնում։ Այն տիպիա վախացնում, որ սկնած ուղիս հեքիաթներ եմ հորինում, որ Ստյոպա Սարգսիսիչը սաղ կյանքում չի իմացել հեքիաթը ինչ բանը, ես ու հեքիաթ էր պատմում, բա։ Դիտենամ նման իրավունք չկա։ Ուրեմն բացեք, ինձ ձեր իրավունքները չի հետաքրքրում։ Ներսում իմ սիրած աղջիկը, որին դիտենամ ես։ Կարգ ու կանոն եք խախտում, գնացեք, քանի պրոբլեմներ չեք ունեցել։ Արա ես դես պիտի մտնեմ, քաթուրում եմ ցարդ պրոբլեմների վրա։ Մեկուսանում խնդիրներ ունեմ։ Լսում եմ։ Խնդիր ունենք մեկուսանում, շտապել այնտեղ։ Հերախոս անջատացը։ Հարգեց, վաճառոցում չէր։ Բայց ուր գնացած կլինի։ Ամենայն դեպս չցանկացա, որ մենք իմանանք, դրամայել հերախոս անջատելը։ Անընդհատ փորձեր։ Աչեք հասկանում, որ ասում եմ բացեք դուռը։ Ես առած իրենց տեղից ոչ մի տեղ չեմ գնալու, բացեք դուռը ասում եմ։ Ասում է։ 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 Ասում է։